նույնիսկ դա հիմնավորել ենք, թե իրանք ինչ կարգի են զրկված օրակարգից եւ ինչ կարգի, ինչպես են վերածվել ընդամենը մեր խոսույթին, մեր օրակարգին հակադարձողներ ընդամենը, այսինքն արձագանք են հակառակ բանով, իրանք այլ օրակարգ չունեին եւ այս պահին պետք էր օրակարգը լցնել, ու հիշեցին իրանց հին տենց մեթոդը, որը ամեն անգամ տենց սկսում են, ամեն անգամ տենց կիսատ թողում են, հետո հենց պարապ են մնում, հենց ինչ որ բան չի լինում, նորից սկսում են, բայց այս իմպիչմենտի պատասխանը, թե ինչի մասին է իմպիչմենտը, շատ լավ տվեց իրենց ընդհանուր վարչապետի թեկնածուն, հա, Ազգային ժողովի դիմաց ճեպազրույցի ընթացքում, որ մի քանի անգամ կրկնեց, որ թե ախր իմպիչմենտը վերջը չի ստացվում, այդքան ստորագրություն չի լինի, սա արդյունավետ չի եւ այլն, պնդում են, որ արդյունավետ չի լրագրողների հարցերին, մի քանի անգամ ասեց, որ ինչ պարապ մնալուց ավելի լավ չի կամ տանը նստելուց ավելի լավ չի։ Սա ինչի մասին է խոսում։ Խոսում է նրա մասին, որ ահա պարապ մնալու տեղն է այս ամեն ինչը։ Եվ ես իմ ելույթի ժամանակ էլ ասացի, բայց ախր Հայաստանի Հանրապետությունը իրանց համար պարապ վախտի խաղալիք կամ թզբեղ չի կամ մի բան չի, որ իրանք կարողանան տենց պարապ մնացած ժամանակը լրացնեն Հայաստանի Հանրապետությունում կեղծ օրակարգեր ստեղծելով։